ձևով շարժման հարգարժան անդամներ, այսօր տեղ ունեցավ մեծ հանրահավաք, ես ուզում եմ կիսվեք ձեր տրամադրություններով մեզ հետ, խնդրեմ, ինչ կարծիք եք, ինչ իրոք սպասված էր, թե ավելին էիք սպասում։ Չէ, մեր սպասումները իրականացան, արդարացան, մենք հենց այսպես էլ սպասում էինք, իհարկե սա մեծ պատասխանատվություն է, որ այսքան մարդ վստահել է եկել է, մենք ամեն ինչ անելու ենք, որ այդ վստահությունը չհուսահատեցնենք, մենք մեր աշխատանքով ցույց կտանք, որ մենք դա կարող ենք, մենք կարող ուժ ենք եւ հետագայում կարծում եմ մեր ժողովուրդը դա կտեսնի։ Եվ շատ կարևոր մի հայտարարություն արվեց, մենք իմացանք, որ մեր ձևով շարժումը, երբ որ արդեն կհավաքնի եւ արդեն հավակնում է իհարկե դառնալ քաղաքական ուժ եւ այդ հայտը հստակ ներկայացնել հունվար ամսին, նախագահ շարժման կուսակցության, ավելի ճիշտ լինելու է Սամվել Կարապետյանը։ Այս առնչությամբ ինչ կասեք։ Դե կարծում եմ շատ օրգանիկ որոշում է, շատ տրամաբանական որոշում է եւ կարող եմ ասել, որ ցանկացած գործունեություն, ցանկացած աշխատանք պարոն Կարապետյանը մոտենում է շատ ամենամեծ պատասխանատվությամբ եւ կարծում եմ եւ վստահություն ունեմ, որ այդ որոշման արդյունքները, դրական արդյունքները բոլորիս կգոհացնեն։ Դուք ևս այն կարծիքին եք, որ այսօր, ինչպես այսօր Նարեկ Կարապետյանը իր ելույթում ասաց, սկսվում է վատից ազատման եւ հաղթանակի շարժում։ Եվ շատերը դեպ նմանեցնում էին 90-ականների 88-ի շարժմանը, ազատագրական շարժմանը։ Կարծում եմ ընդհանուր համեմատության եզրեր կան, քանի որ այսօր էլ մենք գտնվում ենք մի իրավիճակում, երբ իրականում վատ էմոցիաներից, վատ քաղաքականությունից, բռնաճնշումներից, անարդարացի քայլերից ազատվելու պահանջ կա ամբողջ ժողովրդի մոտ, քանի որ կրոնը, եկեղեցին, մեր հայկական արժեքները բոլորիս համար առաջնային են, բոլորիս օրակարգի առաջին տեղում են եւ մենք պետք է կարողանանք մեր սերունդերին փոխանցել այն, ինչ մեր մեծերը կարողացել են մեզ փոխանցել։ Հետևաբար այդ կապը պետքա չկտրվի եւ պետքա ամեն ինչ անենք, որպեսզի ազատ անկախ Հայաստանում ապրեն խոսքի ազատության պարագայում, խղճի ազատության պարագայում եւ ոչ մեկ չհետապնդվի ազգային արժեքները եւ եկեղեցին պաշտպանելու համար։ Ուրեմն կարող ենք ասել, որ սկսվեց հանուն հայի ինքնության, հանուն մեր ինքնիշխանության, հանուն Արցախի նաեւ, հանուն Հայաստանի իրական ապագայի պայքարը։ Կարծում եմ այդ պայքարը շատ ավելի վաղուց էր սկսել, ուղղակի մեր ձևով շարժումը փորձելու է դառնալ այն հարթակը, որտեղ որ ամեն մի քաղաքացի, ամեն մի հայ մարդ կկարողանա դրսևորել այդ պայքարի իր ձևը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։